Յուրաքանչյուր օրը Աստծո պարգև է, յուրաքանչյուր օրվա համար, որ մենք արթնանում ենք եւ արևը շողում է, ու անգամ եթե չի շողում, պետք է շնորհակալություն հայտնել եւ յուրաքանչյուր օրն էլ պատմության մեջ մնում է որևիցե մի նշանավոր իրադարձությամբ։ Այսօր, չգիտեմ, ինչ հիմարություններ կամ հակառակը, լավ բաներ կանեն մարդիկ աշխարհի երեսին, բայց որ հաստատ որոշակի իրադարձություններ տեղի կունենան, դա փաստ է։ Այդ թվում նաեւ մեր կյանքում, ով գիտի, որ օրը ինչքան նշանակալից կդառնա։ Բայց մենք արդեն իսկ ունենք տվյալներ կապված անցյալի հետ եւ այդ անցյալից առանձնացրել ենք իրադարձություններ, որոնք ընդհանուր առմամբ մարդկանց եւ մեր հայրենակիցների համար կարեւոր են, առանձնացրել ենք անուններ, որոնք իրենց գործնեությամբ աշխարհում իրենց հետքը թողել են։ Եկեք ծանոթանանք այդ մարդկանց ու իրադարձություններին ու հետո կշարունակենք։ 13-ն է այսօր մայիսի։ Այսօր մեկնարկում է Կաննի կինոփառատոնը։ 1830 թվականի այսօրը Էկվադորը դուրս եկավ Մեծ Կոլումբիայի կազմից եւ հրճակեց իրեն հանրապետություն։ 1836-ին սկսվեցին Ռուսաստանի առաջին երկաթգծի կառուցման աշխատանքները։ 1888 թվականի այսօրը Բրազիլիայում վերածվեց տրկությունը։ 1907 թվականին Երևանում գործարկվեց առաջին հիդրոէլեկտրակայանը։ 1930 թվականի մայիսի 13-ին սպանվեց վերջին վայրի պարկավոր գայլը։ Իսկ 1936 թվականին Ավստրալիայի կենդանաբանական այգիներից մեկում սատկեց այդ կենդանիների վերջին ներկայացուցիչը։ 1950 թվականին տեղի ունեցավ առաջին Ֆորմուլա 1 ավտոմրցաշարը։ 1981 թվականին Թուրքիայում Հռոմի Պապ Հովանես Բոգոս II-ի վրա մահափորձ կատարեց թուրք ահաբեկիչ Մեհմեդ Ալիաջան։ 2005 թվականի այսօրը Ուզբեկստանի Անդիժան քաղաքում տեղի ունեցած ցույցերի հետևանքով մահացան հարյուրավոր մարդիկ։ 1840 թվականի այսօրը ծնվել է ֆրանսիացի գրող թատերագիր Ալֆոնս Դոդեն։ 1857-ին ծնվել է հնդիկ բժիշկ Նոբելյան մրցանակակիր Ռոնալդ Ռոսը։ 1936 թվականին ծնվել է Հովիկ Հախվերգյանը, կինոռեժիսոր։ 1950 թվականին ծնվել է ամերիկացի Կույր Սոլ երգիչ, կոմպոզիտոր, դաշնակահար, թմբկահար, երաժշտական պրոդյուսեր եւ հազարակական գործիչ Սթիվի Վանդերը։ 1961-ին ծնվել է Դենիս Ռոդմանը, ամերիկացի բասկետբոլի պարկի սրահի անդամ։ 1964 թվականի այսօրը ծնվել է Ռոնի Քոլմեն, ամերիկացի պրոֆեսիոնալ բոդիբիլդեր, ռեկորդային թվով 8 անգամ արժանացել է Միստր Օլիմպիա կոչմանը։ 1986 թվականի այսօրն է ծնվել նաև անգլիացի դերասան, մոդել, երաժիշտ, պրոդյուսեր Ռոբերտ Պատինսոնը։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերը շարունակվում է, մեր հասակակիցները հաստատ ու նաև ավագ սերնդի ներկայացուցիչները շատ լավ հիշում են այս անվանումը՝ Սանրեմո։ Տեղափոխվում են Իտալիա, տեղափոխվում են էստրադային երկին մրցույթ, տեղափոխվում են ժամանակներ, որտեղ բոլորովին այլ աստղեր էին, այլ կատարողներ։ Հիշում են Ալբանոին և Ռոմինա Պաուերին, Տոտո Կուտունյոին, Ադրիանո Չելենտանոին, իհարկե իտալական անուններ ենք նշում, բայց այդ փառատոնը հակակշիռ էր այլ փառատոնների, ու նաև հետաքրքիր է, որ երկաթյա վարակույրից ԽՍՀՄ ներթափանցում էր, կար այդ թույլտվությունը, և մենք այստեղ կարողանում ենք դիտել այդ փառատոնը։ Ինչու գնացինք դեպի Սան Ռեմո, հիմա կիմանաք։ Որովհետև մեր հյուրն է սիրված երգչուհի, պրոդյուսեր, տարիների ընթացքում իր հմայքը բացարձակ չկորցնող, իր ավյունը, իր ցանկությունը դաստիարակելու երգիչների սերունդ և ամբողջ աշխարհին ապացուցելու, որ մենք կարող ենք, Նադեժդա Սարգսյանն է։ Բարև ձեզ, Նադեժդա։ Բարև ձեզ։ Ինձ թվում է, ձեր անունն է կանխորոշը ձեր գործում։ Նադեժդա, Լուսինե ջան, երգը ամբողջ կյանքս չեմ սիրել, ես ի դեպ ասել եմ, նույն պախմտվայինն էլ եմ ասել, ասել եմ, որ դե դու ես, я ненавижу. Чигите, ինչպես ես Верни Саша Лаймовой. А ճիշտ է, ինչպես ես Лаймовой. Բայց իրոք, երևի անունը Նադեժդա ինքը ի վերուստ, ինչու ինձ հայկական ընտանիքում Նադեժդա անվանեցին։ Ինչու՞ ենք տալիս։ Ա ինչու՞, հա, որովհետև պապիկս կոմունիստ էր եւ մեր բոլոր երեխաներին դրեց Ֆելիքս, Նադեժդա, Վլադիմիր եւ այլն, եւ այսինքն բոլորս կանք այդ ընտանիքում։
այդ անունները։ Միայն դրա համար, բայց իրոք այդ անունը ինձ ոնց որ ամբողջ կյանքս ուղորթի, ասի դու հույս ես, դու հույս, հավատ, սեր, ամեն ինչը պետք է միասին լինի, որ կարողանանք ինչ որ լավ բաներ անել։ Ես արդեն ամաչում եմ ձեզ մոտ հյուր գալուց, որովհետև ամեն անգամ մրցույթ հաղթանակ, ես բայց այս մրցույթը չէի կարող։ Նաժեշտա, դե եթե ուզում եք հակակշիռը անենք, մի օր եթե հանկարծ այդպես ստացվի, գնաք պարտվեք, եկեք պարտության մասին խոսենք, ուղղակի չի ստացվում։ Ուղղակի այսպես փոփոխության հնարավոր է, հա, եւ համաձայն եմ։ Իսկ եթե անկեղծ ինչ հաղթանակներով ենք եկել ու ներկայացրեք այս հրաշալի բալիկը։ Ուղղակի, ավելի շուտ սկսենք այստեղից, ճիշտ է, բալիկներին պետք է անպայման ներկայացնել, բայց Սանրեմոյին արդյոք հաճախ է մասնակցում Հայաստանը ներկայացուցիչներով։ Ուրեմն Սանրեմո մրցույթը դուք արդեն ասեցիք, այնտեղ ոչ միայն իտալացիները, նույնիսկ Լուիս Միգելը, Հուստոնը, բոլորն էլ, եւ այս արդեն 6 տարի է, ինչ արդեն մանկական ջունիոր Սանրեմոն է գործում, եւ այս տարի մեզ հաջողվեց վերջապես ընդգրկվել այդ ցանկում, այսինքն կապերս օգտագործելով խնդրեցի, որ Հայաստանն էլ իհարկե ուղարկեցինք մեր մասնակիցների ձայնագրությունները, որովհետև մինչև ձայնագրությունները չեն լսում, չեն ընտրում, եւ ընտրվեցինք այնտեղ, ուրեմն այս Junior Sanremo-ն ոչ միայն վոկալ մրցույթ է, այլ նաեւ արտիստ, չէ, բացի վոկալից ունեին նաեւ բարային համույթներ, գործիքավոր, այսինքն անսամբլներ էին մրցակցում, նույնիսկ մոդա էր ներկայացնում, 5-6 նոմինացիա կար։ Այսինքն կարգախոսը այսպեսին է, փորձեմ թարգմանել, իր ֆեստիվալ Մոնդիալե դի կրեատիվիտան լա սկոլա, այսինքն դպրոցների մեջ կրեատիվ ստեղծագործական այդ ջիղը զարգացնելու համար ընտրում են երեխաներ եւ այլն եւ այլն, եւ այս տարի մեզ հաջողվեց ընդգրկվել այդ ցանկում, Հայաստանը առաջին անգամ էր, նաեւ ես որպես դասախոս, ուսուցիչ, նաև Ռուսաստանը ներկայացրեցի, Պալինա Բագուսևիչին, եթե հիշում եք այն, այսինքն ձեր աշակերտը։ Այո, այո, այո։ Ու մենք շատ զարմացանք, ես չգիտեմ, խոսել է երևի այս առումով, հանգիստ մեզ համար գոլս են դիտում, ընդ որում մի հայ երեխա երգեց, ու հետո ռուս երեխա երգեց, ու տեսնում եմ ինչ-որ, Նադեժդա Սարգսյան, ինքն է թե նմանակն է, ինքն է թե նմանակը, մինչև հաստատվեց, որ դուք եք։ Դե, հիմա նայեք, տեսեք ինչ ստացվեց, Փաստորեն եւ Հայաստանը մասնակցեց, եւ իհարկե Ռուսաստանը ներկայացվեց Հայ մասնագետի կողմից, դա ինձ համար իրոք շատ մեծ չափանիշ է, որովհետև հայտերը բոլոր տեղերից են տալիս, բայց ընտրվեց մեր Պալինան։ Դե Պալինան գոլոսում չանցավ, թեև լավ ելույթ ունեցավ, զարմանալի էր։ Դե ես ուշադրություն դարձա, գոլոսում անցնում են ովքեր անցնում են։ Բայց չհանձնվեց ու փաստորեն այստեղ հաջողություն ունեցավ։ Պալինան ոչ միայն այստեղ հաջողություն ունի, Պալինան նաև հետագայում մասնակցեց Նովեվալնա, որտեղ էլի երկրորդ մրցանակակիրն էր, իսկ ամենամեծ հաջողությունը այսօր Պալինան աշխատում է որպես երգչուհի, սոլիստկա, այսինքն սոլիստկա Սերգեյ Ժիլինի նվագախմբում, հենց այդ նվագախմբը, որը նվագակցում է Գոլոս ծրագրին, հիմա նա ընդգրկված է որպես մենակատար այդ օրկեստրում, ամբողջ իրենց համերգներին մասնակցում է, դրանից լավ բան չկա եւ արդեն ֆինանսավորվում է։ Հրաշալի է, այնպես որ հաջողությունները։ Լավ կներ, մեր երեխաներն էլ մասնակցեին արդեն տարբեր նվագախմբերում եւ իհարկե ոչ միայն մասնակցեին, այլ նաեւ ֆինանսավորվեին։ Մի քիչ օգնեին թեթևացնեին ծնողների փոքսը։ Բայց վերադառնանք Սանրեմոյին, իհարկե սա շատ ուրախալի փաստ է, որ Հայաստանը մասնակցում է։ Եվ ինչ երկերով մասնակցեցիք, ով մասնակցեց, ինչ նախ ես ներկայացնեմ երեխաներին, իսկ ինչ երկերով, բան արդեն կարող ենք իրենց հարցնել, քանի որ կարող են արդեն, ուրեմն մասնակցում ենք բոլոր երկու տարիքային խմբում, փոքր տարիքային խմբում ներկայացվեց Նադեժդա Հակոբյանը, Էլինա Նադեժդա, հա, եւ իհարկե միջին տարիքային խմբում Լեանա Դալնիլյանը եւ Պալինա Բագուսևիչը։ Դե հիմա սկսեցինք։ Սկսեցինք փոքրիկից, Նադեժդա։ Բարև։ Բարև ձեզ։ Այսպես տրամադրում է Նադեժդան միշտ, մի քանի վարկյան, աչուկներով խաղում։ Ինչ մրցանակ ես շահել Սանրեմոյում։ Հանդիսա։ Ես
Ես Սահել եմ հանդիսատեսի համակրեմ։ Նրանք ես համակրեցին, պաստորը։ Նու դու շատ համակրելի աղջիկ ես, պարզ է, որ այդպես էլ կլիներ, իսկ ինչ երգով ներկայացար։ Miley Cyrus, Wrecking Ball։ Իսկ նոր շատ խնդրենք մի փոքր կերկես Wrecking Չդիտես դեռ։ Չդիտես արովակը չենք դիտել։ Այո, մենք չենք դիտել։ Վրա երկը լսել, նույնիսկ բառերն էլ, բայց դեն ընդունեցին։ Այո, այո։ Մի փոքր հատված։ Բուջուր։ I came like your wake and bars. I never read the old alarm. All I wanted was to break your world. Oh, you read the divorce. Rape me, are you? You rape me. Vay, այս ոնց է սենց բարերով երկ վերցրելի երեխայց։ Ինքն է ընտրել, դե հետո որ փորձեցինք, տեսանք ստացվում է։ Ես մի քիչ պատմի, ոնց բեմ դուրս եկար, այնտեղ խոսում էր այստեղ։ Հենա պատմի, ոնց։ Այդ երկը մենակությանը սովորեցի ու մենակ ու բարեր մենակ, բայց չի հասկանում։ Հուսով ենք հիմա էլ չես հասկանում։ Չէ։ Հետո։ Ուրիշ թարգմանությամբ եք ներկայացրել։ Բեմ բարձրացար, ի՞նչ էր աստիճանները, ո՞նց էր պատմում։ Աստիճանները բարձր էին։ Ես ասեմ ինչքան ինձ ծապ տվեցին։ Ինչքան։ Լավ, ասենք ես ինչքան ծապ տվեցին։ Ինձ ծապ տվեցին, որ բարձրանում է եւ իջնում այդ ժամանակ, որ տեսնեի հարմարեր, այդ ժամանակ խաչակնքվելուց, բան միկրոֆոն հանելուց, իջնելուց եւ բարձրանալուց։ Այսինքն այդքան երկու ծապ, քանի անգամ իրան ելույթի առաջ։ Բոլորները դու հասցրել ես ֆիքսել, թե երբ են քեզ ծապահարում։ Այո, իսկ երկի վերջում ինչ արեցիր։ Երկի վերջում դիրիժորին սենց արեց։ Եվ կարծում եմ, որ դա էլ եղել է հաղթական եզրափակիչ ակորդ։ Բայց ինչու այդպես արեց, որովհետև քեզ դուր եկավ ինչպես էին նրանք նվագակցում քեզ։ Հա, այո, ինձ մեկ է դուր եկավ նվագիչները, ունդեղ ջութակներ կան, երկու տղու աղջիկ էին նվագում, ես էլի հասկացա, որ գիտարը մտքից մեջ չեն մտնում։ Իսկ փողոցում ո՞նց էր, որ ասում ես, որպես ում էին։ Ես որպես լինեի բան, որպես Քիմ Քարդաշյանը։ Օ՜, այդպեսի առաջադրություն էիր դու զգում։ Դե ասա, ո՞նց էին, փողոցում հետը իրա երգում էին։ Ուզում էին նկարվել, ծափ են տալիս, երգում էին։ Իսկ դու ինչ ես զգում, երբ որ քեզ գնահատում այդ ծափահարությունների ժամանակ։ Աստղային։ Լավ, չէ, իսկ հաճելի է, այսպես ներսում ինչ-որ լավ է, դուրդ գալիս է։ Այո, միկրոֆոնը։ Էներգիան որքան շատ է Նադեժդայի։ Այսօր միկրոֆոնը դա ձերքերում 180 աստիճանով շրջվում է անընդհատ։ Այ Նադեժդա, զրուցենք մեր մյուս մասնակցի հետ, Լիաննա ջան, շնորհակալություն։ Լիաննան հանգիստ, զուս պայսպես։ Պատմիր քո ելույթի մասին, քո ներկայացրած երգի ու ինչ մրցանակ ես շահել։ Այո, ես կատարել եմ Կոնստանտին Օրբելյանի վարիացիաներ ձայնի եւ նվագախմբի համար ստեղծագործությունը եւ սկսվեց համերգը, վարձրացա բեմ, շատ հուզված էի, այն մտահոգվում էի, որ կարող է չհաղթեմ հանկարծ, բայց մասնակցությունը արդեն ինձ համար մեծ հաղթանակ էր, որպեսզի քանի որ Հայաստան առաջին անգամ է մասնակցում Իտալիայի Սանրեմո քաղաքի Սանրեմո Ջունիոր մրցույթում։ Եվ դու էլ առաջին անգամ Իտալիայում ես։ Այո, իմ առաջին մրցույթներ, որը ես երկեցի այդ ժամանակ, եւ երբ որ մենք մրցույթից հետո դուրս եկանք, բոլոր հանդիսատեսները ցանկանում էին մեզ հետ նկարվել, եւ շատ հաճելի էր այնտեղ։ Ես շատ կցանկանայի լսել մի հատված, եթե դու դեմ չես, բայց եթե դեմ ես, խնդիր չկա։ Դեմ չես։ Ուղղակի ինքը վարիացիաներ են առաջիտունից հենց։ Wa pa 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 we pa po pa wa pa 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 we pora wa pa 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 we pa po pa wa pa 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 we pora hi a we pa ra pa pi a sta bi ri ba pi pi wa ra hi hi a u e a Pirupirupiram,
Աշտաբան պարամպիպա! Բրավո! Եվ այսպիսի երկով նայի ինչ հաջողությունների հասավ այնտեղ։ Շատ մեծ հաջողությունների, քանի որ տեսեք ինչ կա։ Մրցանակ կար, ստացա՞ք։ Այո, մրցանակներ էստեղ են, հա, մրցանակներ էստեղ։ Ես ինչ եմ ուզում ասեմ, տեսեք, ես փաստորեն եւ Հայաստանն ենք ներկայացրել եւ Ռուսաստանը, չէ՞։ Իրեն տարիքային խմբում փաստորեն առաջի տեղը Պալինան զբաղացրեց, էլի մեր ուսանողը, երկրորդ տեղը ինքը, այսինքն, եթե Պալինան չլիներ, Լիանան կգնար առաջին տեղ։ Այո։ Սա ումն է։ Լիանան։ Կամ շնորհավորություն ցանկանում եմ։ Ինչներ կարևորը մեզ համար, որ առաջին անգամ ենք եւ երեխաներն են իրենց առաջին մրցույթներ, ես շատ էի հուզվում մտածելով, որ առաջին անգամ ենք, ծանոթությունը չկա, ես չկա, այն չկա, բայց իհարկե վստահ էի, որովհետեւ իրոք փորձերից սկսված, դե փորձին տեսնում ես արդեն օրկեստրը, ոնց է քեզ երաժիշտները, ասենք դիրիժորը, կազմակերպիչները ինչպես են քեզ փորձին արդեն վերաբերվում, երբ նրանք ասեցին, այսինքն բաս գիտարիստը եւ ուդարնիկ, ոնց է թմբկա, հարվածային գործիքների երաժիշտները, եթե փորձին մեզ լավ են նկատում, ուրեմն ամեն ինչ լավ է։ Այդ եւ ես դա փոխանցեցի երեխաներին, ասեցի իմացեք երաժիշտները, որ դիրիժորը ձեզ ծափարում են փորձի ընթացքում, ուրեմն ամեն ինչ շատ լավ կլինի։ Գործի կեսն արված է։ Այո, որովհետեւ երաժիշտը եթե խոսեց, արդեն հանդիսատեսը կխոսի։ Ինչ երկրներ կային, ինչը ձեզ մոտ տպավորվել, երեխաներն էլ կասեն, ում են հավանել իրեն։ Լավ ասա, դու անհամբույր ասա։ Ուկրաինա, Ղազախստան, Ամերիկա, Մոսկվա, Ռուսաստան, Իտալիա, Սերբիա, Մալտա, 11 երկրներից էին։ Քեզ ամենաշատը ով դուր եկավ ու ինչու։ Ինձ ամենաշատը դուր եկավ Ուկրաինան։ Որտեղ ենք սկսում Ուկրաինա ասեցիր, հասկացանք, որ դու ես։ Ուկրաինան հաղթել են մեզ, ինչ գիտեմ, 14-ից 15 տարեկան է։ 14 տարեկան աղջիկը հաղթեց բանը Կապլի։ Ինչ Կապլի գրանդ։ Կապլի, Grand Prix Կապլին է։ Այսինքն մրցույթը տարբեր շատ մրցանակային, հա՞։ Այո, այսպես էր։ Հա, ինչ երկեց Grand Prix-ին։ Չեմ իմանում, պետք է թղթի մեջ կա։ Լավ, գնայեմ։ Այսինքն տարբեր ասենք նոմինացիաներ էր, դե պարը, երկը, գործիքավորումը, նույնիսկ անհատական երաժիշտներ կային, ամեն նոմինացիայի մեջ առաջին, երկրորդ, երրորդ մրցանակներն էր, իսկ Grand Prix-ն պետք է միայնակ լիներ բոլորին։ Ես դուր եկավ ընդդեղի եկեղեցին, որ Ռուսաստանում է կար, եւ ինձ դուր եկավ Ելինջ դուր եկավ։ Էմպաթիկով մարդ անունը։ Դիրիժորը։ Պայթիկով մարդ։ Եվ ինչ է դուր եկավ։ Եվ Ուկրաինայի աղջիկը։ Իսկ Իտալիան դուրդ եկավ։ Իտալիան, այո։ Գեղեցիկ էր։ Այո։ Դու հիշում ես այն շքերթը, որ ամբողջ Սանրեմոյով ինչն էր շատ գեղեցիկ կազմակերպված, որ մրցույթից 1 օր առաջ ամբողջ քաղաքով մեծ շքերթ էր կազմակերպված Սանրեմոյով։ Դա մեր համար էր։ Մեծ այս մարսանկիցները ամբողջ քաղաքով մի մեծ շքերթ արեցին դրոշներով, ապսոս իրենք նկարահանումները իհարկե կուղարկեն քիչ ուշ, որովհետև ասել են 1 ամիս հետո մոնտաժ, հեռուստատեսության միջև չցուցադրվի, YouTube-ներ չի դրվի եւ այլն։ Դե հասկանալի է։ Դու առանձնացրու քո հիշողություններից, ում ելույթը դուրդ եկավ եւ ինչ հավանեցիր ընդհանուր առմամբ անցկացրած օրերից։ Ինձ ամենաշատը դուր եկավ Պալինա Բոգուսեվիչի կատարումը, քանի որ նա անքան շատ լավ աղջիկ է եւ նրա էներգիան կարծես բոլորի տրամադրությունը բարձրացնում է, եւ այնտեղ նաեւ ինչպես Նադյան նշեց, դուր ինձ էլ դուր եկավ այնտեղի եկեղեցիները, քանի որ շատ հետաքրքիր ձևով էին կառուցված, եւ շեշտեմ, որ Իտալիան շատ գեղեցիկ քաղաք է, շատ-շատ գեղեցիկ է։ Հա, Սանրեմո քաղաքը շատ գեղեցիկ քաղաք է, եւ այնտեղի
ծովը, ամեն ինչ շատ լավն է։ Շատ շնորհակալություն, մի փոքրիկ դադար վերցնենք այս պահին ու կշարունակենք մեր զրույցը երեխաների եւ իհարկե Նադեժդա Սարգսյանի հետ։ Մեր եթերը շարունակվում է եւ խտացված կերպով այստեղ Նադեժդա անունն է ներկայացված։ Տաղավարում 5 մարդ կա, 2-ը Նադեժդա են։ Ուրեմն ամեն ինչ լավ է լինելու։ Ուրեմն այս այո, ամեն ինչ լավ է լինելու։ Նադեժդա Սարգսյանը իր սաների հետ միասին, մենք քիչ առաջ էլ զրուցում ենք Սանրեմո Ջունիոր երաժշտական փառատոնի մասին, որտեղ կոնկրետ ներկա գտնվող երեխաներից մեկը զբաղեցրել է երկրորդ հորիզոնական էսկ, մեուսը դարձել է ամենակարևորը, հանդիսատեսի համակրակը։ Այս փառատոնից հետո շարունակությունը ինչպես է, էլի արդեն փաստորեն բացվեց ճանապարհ դեպի Սանրեմո։ Այո, ճանապարհը բացվեց դեպի Սանրեմո, ոչ միայն դեպի Սանրեմո, երեխաներ այնտեղ արդեն ստացան հրավերքներ տարբեր քաղաքներում, տարբեր երկրներում հետագա մրցույթներին, ոչ միայն մրցույթներին, այլ համերգներին մասնակցելու, օրինակ Ուկրաինայից անմիջապես հրավեր կստացանք իրենց մանկական Եվրատեսիլի նախընտրական համերգներին, ոչ թե որպես, այլ նախընտրական համերգներ են կազմակերպում ու շատ լավ, այդտեղ մասնակցության հրավեր կստացանք, Ռուսաստան Նադյուլիկը հրավեր կստացավ, Ռեզյան ասացին, այսպես Նադեժդա, դուք պետք է գաք Իրան փոքրին, դուք պետք է գաք մեզ մոտ, որ ցուցադրեք, թե ինչպես է պետք բեմահարթակում դերասանը պահի Իրան։ Բայց այն, որ Նադեժդան երգեց, մտքովս անցնում էր, գիտես, որ ոչ թե կանգնա նստած երգի, այլ մի հատ կանգնած, տեսնենք բեմում ինչ են արել։ Ահա, նա պատրաստ է, հասկացա, ես նույնիսկ չհասցրեցի խնդրել, բայց միկրոֆոնն է այստեղ։ Կապված եմ, ուրիշ երգ գիտես։ Ուրիշ երգ գիտես։ Ես հա ուզում ցույց տա ոնց երգեց։ Լավ, կամ դա, ինչ որ մի բան, բայց ոնց էս երգի։ Ոնց էս է։ I came like you rain and burn. I never read the yellow. All I want is to break you up. Oh, red that you are. Red me are you. You red me. I pledge you high, I've been. Ինչպես եք Նադեժդան ընդունել 6 տարեկան բարեկամներ եւ այս 6-ամյա աղջիկի մեջ խտացված է ներկա։ Նադեժդաների քիչ առաջ եթերից դուրս ինչ ասաց։ Ինք ասաց, որ ես ամբողջ կյանքում երազել էի իր մոտ լինեի, քեզ մոտ լինել։ Ձեր համար մոտ։ Ում մոտ։ Իզակի մոտ։ Սուտեր։ Չէ, նոր ասաց։ Ամբողջ կյանքում։ Կոսմետոլոգի մոտ էլ ասացի, որ ես մենակ եթե հա դու արդեն կոսմետոլոգներին մոտ ես։ Գրիմյոր։ Գիմյորը, եթե ես մենակ ասել եմ գիմյորը, որ պետք է լինեմ իրան մոտ։ Դու լավ։ Գնաց քեզ համբույր։ Ես հասկացա դու ինչպես տապալվեց դիրիժորը, ինչպես ժյուրին զենքերը ցած դրեց եւ ամեն ինչ։ Ինչ արեցիր այնտեղ երբ Սպանեցի։ Ես չեմ սպանեցի։ Լավ, հետաքրքիր է Նադեժդա աշխատել տարբեր բնավորության տեր երեխաների հետ։ Մենք երկու իրարից տարբեր հենց այս պահին հավաքված զուսպ կերպար գիրցայոքելացի, այն որ ակնհայտ ու միանշանակ է, որ նա շատ լավ է սովորում դպրոցում, եթե ասեմ, որ չէ, չեմ հավատա։ Չենք հավատ, լավ է, չէ սովորում։ Եթե լավ չսովորեր, մեզ չէին թույլ տա դպրոցները այսքան բացակայել, որովհետև մոտ երկ խնդիրն է, որ իրենք դպրոցում գերազանցիկ լինեն, պարտադիր այդ խնդիրը, ով գալիս է դորեմի կամ մշակույթի պետական քոլեջ, իրենք ուսման ընթացքում պարտադիր պետք է գերազանցիկ լինեն, որ դերասանը երգիչը պարտադիր պետք է գիրք լինի։ Եվ հակակշիռ բևերը, մյուս կողմը կյանքով լեցուն խենթություններով լեցուն։ Խենթացիկ մելուս է։ Այսպիսի երկու կերպար։ Մենք շատ ուրախ ենք, որ դուք այսօր եկաք, հիմա շարունակեք, դե գիտեմ, որ քեզ համար բար չէ հանգիստ նստել, տեսնենք Նադյան մի քանի րոպե հանգիստ կարողանա մնալ, մենք Նադեժդա Սարգսյանին եւս մի քանի հարց ունենք։ Նադյանը միշտ էլ անհանգիստ է։ Անհանգիստ են, լավ, անհանգիստ։ Նադեժդա, ձեր գլխավոր սանը կյանքի, այսպես
ամենամեծ պրոյեկտը, ամենամեծ նախագիծը, թեև շատ-շատ պրոյեկտներ է կարել։ Այսօր արդեն բոլորը խոսում են, որ մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչ է սա նշանակում, մեկնել է երկար ժամանակով, վերադառնալու է, չի վերադառնալու։ Իբրև թե մենք չգիտենք, իբրև չգիտենք, այսօր չգիտենք պատմենքը։ Դե նրա Facebook-յան էջից արդեն պարզ եղավ, որովհետև արդեն ժորնալիստները այնքան էին, լրագրողները այնքան էին հարց տալիս, ես գրեցի Աստծո, եմ խնդրում եմ մի բառով, հա, որովհետև դուք գիտեք ընդհանրապես լինելով թե մոտիկ նրա հետ, որպես ընկեր, ընկերուի, գիտեք, որ նա ընդհանրապես չի սիրել իր անձնական կյանքը մեկնաբանել, ուղղակի մեկ բառով ասեց, որ նա արդեն իր ընտրյալի հետ է եւ շատ երջանիկ է եւ նաեւ գրառում արեց, որ ընտրյալը հանրային մարդ չէ եւ չի ուզենա իր անձնական կյանքին ներխուժեն իր անձնական կյանքը։ Ամենայն դեպս այսօր ես երջանիկ եմ եւ զգացի նաեւ ձեր երջանկությունը, ձեր ուրախությունը, անկեղծ ուրախացել էինք շատ։ Իհարկե միակ բանն է, որ հեռավորությունն է, որ շատ հեռու գնաց, բայց կարևորը, որ նա, ինչպես ասեց, նա Հայաստանից երբեք չի կտրվելու, նա մասնակցելու է բոլոր միջոցառումներին, որտեղ իրեն հրավիրեն։ Ես եմ միայն ուրախ։ Մեր բոլորի առօրյայում ես ինչպես սկսում եմ դիտարկել, մենք սովորել ենք տարածության վրա ապրել, շատ-շատ ընտանիքներում, շատ տարբեր պատճառներով։ Հիմա արդեն հեռավորությունը ջնջվել է, հեռավորությունը, Skype-ը, Viber-ը, գրեթե քո կողքին է եւ նույնիսկ ավելի շատ, քան իրականում երբ Երևանում էի։ Երևանում էր, ես համարյա չէի տեսնում, ես նկարահանման, այն նկարահանման, բայց իմ ամենակարևորը, Ժակ ջան, որ ինքը իր արդեն անձնական կյանքում վեց զբաղված եւ իհարկե շատ ուրախ եմ, որ երջանիկ է, որովհետեւ իր երջանիկ լինել արդեն իմ երջանկությունն է, իմ հանգստությունն է։ Այդ ժամանակ կարևոր չէ, որտեղ է ու մեծ, կարևորը երջանկությունը։ Նրանք նույն ոչ միայն ամուսնացրել են, արդեն ձեզ տատիկ են դարձրել։ Թորնիկի լուրն են հաղորդել, ինչ կա մեկնաբանեք։ Աստված կլինի, ես միայն ուրախ կլինեմ, շատ ուրախ կլինեմ, որովհետև որ մի մայրը ուրախ չի լսելով այդպիսի լուր, ես միայն ուրախ կլինեմ եւ իսկ տղա թոր կուզենակ ունենակ թե գիտեք ինչ, ես չեմ ուզում ոչ մի անգամ այդպիսի բան ասեմ, Աստված ինչ երեխա դա, առողջ, միայն առողջ երեխա, որտեւ ես այդ ճանապարհը մի անգամ անցա, հա, չէ, միայն առողջ երեխա, դա կապ չունի։ Դե ուրեմն այս ամբողջ մեր խոսակցությունից հետո մենք սրտանց ողջունում ենք Էմին, նրան մաղթում ենք հաջողություն, որպեսզի սեր երջանկություն, այն ամենը ինչ որ այն վիճակում, ինչ վիճակում, որ նա իրեն պատկերացրել է երկար տարիներ, ուտող սավառն է այդ երջանկության մեջ, լիցքեր ստանա դրական, այն գեղեցիկ սիրո մասին, որ միշտ երգել է, թող այդ սիրո մեջ էլ նա ապրի։ Դե թերևս այսքանը, մեր շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ, երեխաներ, դուք շատ խիզախ, շատ լավ գործ արեցիք, բացում արեցիք Սանրեմոյին, բարեկամները ո՞նց են ձեզ դիմավորել, ուրախացել են, հպարտացել են։ Սկսենք ինչպես միշտ Նադյայից, միկրոֆոնը վերցրու, վերցրու միկրոֆոնը, ա դու ունես։ Իմ հայրիկը ասաց, որ դու պետք է հաղթես, եւ ես իմ հայրիկին շատ եմ կարոտել, ես ինձ շատ ուրախ դիմավորեցին, որ տորտեր էին պատրաստել, փուչիկներ էին պատրաստել, լիքը ծաղիկներ, լիքը փուչիկներ, տորտիկներ։ Ես ինչ համեստացար մի անգամ։ Հա, համեստ, ես պապայանին եմ ինչ համեստացա։ Պլակատ դեսերո։ Լիանա, դու քեզ ինչպես դիմավորեցին, ով էր սպասում քո հաջողությանը շատ։ Երբ որ մենք եկանք Երևան, ամբողջ պետական մշակույթի քոլեջը եկել էր եւ մեզ օդանակայանում դիմավորում էր փուչիկներով, լի ծաղիկներով, շատ հետաքրքիր էր եւ դա էլի մեզ հուզում էր եւ մենք էլի ուրախացանք, մեր տրամադրությունը բարձրացավ։ Հենց այդտեղից, երբ տեսանք ամբողջ տարածքում մարդիկ են կանգնած եւ Հայաստանի դրոշը վերև բարձրացնելով գոռում են ուրա, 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 շատ հաճելի է։ Շատ ուրախ ենք, իսկապես սրտանց շատ ուրախ ենք ձեզ համար։ Մենք ձեզ այնց ենք շնորհակալ, որովհետեւ միշտ ամեն մեր լավ լորին անդրադառնում եք, իհարկե ձեր գլխավոր ժամանակը նվիրում եք երեխաներին, բայց իրոք դա շատ լավ բան է մեզ համար, բոլորիս համար։ Դե շնորհակալություն Նադեժդաներ եւ Լիաննան այսօր մեր հյուրը լինելու համար, ձեզ նորանոր հաջողություններ ենք մաղթում եւ այսքանով ավարտում մեր զրույցը, դեռ կշարունակենք։